Շաբաթ օրը ուղաթիռով մեր մոտ կլինիկական զինվորական հոսպիտալ տեղափոխվել է երկու վիրավորներ, որոնցից մեկը տեղափոխվել է Մալայանի ակնաբուժական կենտրոն, այնտեղ վիրահատվել է, եւ երկրորդ հիվանդը Վարդանյան Արմեն Հարությունի տեղակայվել է մեր մոտ վերակենտանացման բաժանմունքում գլխի ականապայթունային վիրավորում դիագնոզով։ Ընդհանուր վիճակը գնահատվել է ծանր ընդունման պահին կայուն, գիտակցությունը պահպանված է եղել ընդունման պահին, եւ ներկա պահին գիտակցությունը պարզ է։ Մեր մոտ հիվանդը շնչառություն է ինքնուրույն, հեմոդինամիկան կայուն է, կոնտակտի մեջ մտնում է, վիրահատության այս պահին, ներկա պահին վիրահատության կարիք չկա հիվանդին, գտնվում է հսկողության տակ, մոնիտորինգի տակ։ Եվ երկրորդ հիվանդը, որը որ այսօր ժամուկես առաջ տեղափոխվել է նույնպես Ստեփանակերտի կենտրոնական զինվորական հոսպիտալից, էլի ուղաթիռով նույնպես նույն օրը վիրավորվել է հունիսի 17-ին, եւ որոշել ենք այսօր տեղափոխենք նույնպես գլխի հրազենային թափանցող վիրավորումով։ Վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, գտնվում է սեդացիայի տակ, գիտակցությունը բացակայում է պարզ է, եւ արհեստական շնչառության տակ։ Հեմոդինամիկան կայուն է, նույնպես հետազոտությունից հետո այս պահին, ներկա պահին վիրահատության խնդիր չկա, նույնպես վարելու են կոնսերվատիվ։ Վիրահատություն արվել է Ստեփանակերտում, վիրահատվել է, առաջնային վիրաբուժական մշակում է կատարվել, հեմատոմայի հեռացում, հիմա հետազոտություններից հետո միջամտության կարիք չկա։ Իրավ։ Երեք վիրավորում ենք